Արգելի գործընկերներ, առաջին հարցով ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-26 թվականների գործունեության ծրագիրը։ Գիտեք, Սահմանադրության 115-րդ հոդվածի 151-րդ հոդվածի համաձայն կառավարությունը իր ձևավորումից հետո 20-օրյա ժամկետում պետք է ազգային ժողովի հաստատմանը ներկայացնի կառավարության գործունեության ծրագիրը, և ահա հիմա մենք կառավարության նիստում պետք է ընդունենք ծրագիրը, որից հետո մյուս շաբաթվա սկզբին տեղի կունենա քննարկում ազգային ժողովում։ Իհարկե, ազգային ժողովում համոզված եմ շատ մանրամասն և մանրակրկիտ քննարկում կունենանք։ Ես այսօր համառոտ կներկայացնեմ ծրագիրը։ Նախ ուզում եմ ասել, որ ծրագիրը բաղկացած է 6 բաժիններից։ Այդ բաժիններն են անվտանգություն և արտաքին քաղաքականություն, երկրորդ բաժինը տնտեսություն, երրորդ բաժինը ենթակառուցվածքների զարգացում, չորրորդ բաժինը մարդկային կապիտալի զարգացում, 5-րդ բաժինը իրավունք և արդարադատություն, և 6-րդ բաժանումը ինստիտուցիոնալ զարգացում։ Մեր հիմնական քաղաքական ուղերձը, որը ներառում է այս ծրագիրը, կարծում եմ ընդգրկված է ծրագրի նախաբանի մեջ, և ես ուզում եմ նախաբանի տեքստը մեջ բերել, և այսպես Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագիրը հիմնված է 2021 թվականի հունիսի 20-ի խորհրդարանական արտահերթ ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի կարուզարշավի ընթացքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առաջ ստանձնած պարտավորությունների, նրանց տված նախընտրական խոստումների, Հայաստանի վերափոխման մինչև 2050 թվականի ռազմավարության վրա։ 2021 թվականի արտահերթ ընտրությունները ի ցույց դրեցին ժողովրդավարական գործընթացների անշրջելիությունը Հայաստանի Հանրապետությունում։ Դրանք արդեն երկրորդ անընդմեջ համապետական ընտրություններն էին, որ միջազգային հանրության կողմից արժանացան բարձր գնահատականի։ Ըստ միջազգային դիտորդական առաքելությունների, խորհրդարանական արտահերթ ընտրությունները եղել են մրցակցային, հիմնական իրավունքներն ու ազատությունները հարգվել են, ընտրությունները եղել են ազատ, քարոզարշավի իրականացման հնարավորությունները հավասար, ապահովվել է լուսաբանման հավասարության սկզբունքը, ընտրությունները համապատասխանել են ժողովրդավարության սկզբունքներին։ 2021 թվականի հունիսի 20-ի խորհրդարանական արտահերթ ընտրությունները բացառիկ նշանակություն ունեցան նաև հանրային համերաշխության վերականգնման համար։ Դեռևս 2020 թվականի նոյեմբերին սկիզբ առած հանրային և քաղաքական հուզումների մթնոլորտը ընտրությունների արդյունքներով հաղթահարվեց։ Այսուհանդերձ Հայաստանի Հանրապետությանը սպառնացող բազմաթիվ արտաքին և ներքին մարտահրավերներ մնում են չհաղթահարված։ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ծանր հետևանքները էական փոխել են Հայաստանի արտաքին միջավայրը, ոչ միայն սրելով նախկինում գոյություն ունեցած մի շարք մարտահրավերներ, այլև առաջ բերելով նորերը։ Հայաստանի արտաքին անվտանգության, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության պաշտպանությունը, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի արդարացի լուծումը, Հայաստանի շուրջ տարածաշրջանային և միջազգային բարենպաստ մթնոլորտ ստեղծելը շարունակում են մնալ առաջնային։ Այս խնդրի լուծման համար ժողովրդի վստահության քվեց ստացած կառավարությունը մտադիր է լրջագույն միջոցներ ձեռնարկել հանրային և ազգային լավագույն ներուժը համախմբելու ուղղությամբ։ Օրենքի և իրավունքի, փոխադարձ հարգանքի, ատելության ու արժանապատվությունը նվաստացվող խոսքի բացառման վրա հիմնված ազգային միասնության հաստատումը կառավարության առաջնահերթ խնդիրներից է։ Միաժամանակ ժողովրդավարության թյուր ընկալումը որպես պարարտող ամենաթողության և անպատժելիության համար լրջագույն սպառնալիքներ է ստեղծում իրավակարգի, հանրային անվտանգության, օրենքի և իրավունքի գերակայության համար։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, նրա ձևավորած կառավարությունը Հայաստանում օրենքի և իրավունքի դիկտատուրա հաստատելու մանդատ է ստացել ժողովրդից և անշեղորեն կյանքի է կոչելու այդ մանդատը։ Հայաստանի և տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելը, այնուամենայնիվ,
արտահերթ ընտրությունների արդյունքներով ժողովրդի առաջ կառավարության ստանձնած մեծագույն առաքելությունն է։ Կառավարությունը գիտակցում է, որ այս խնդրի լուծումը միայն Հայաստանի Հանրապետությունից չի կախված, այլև տարածաշրջանի մյուս երկրների կեցվածքից և ցանկությունից։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ստանձնում է տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու իր բաժին անելիքը և պատասխանատվությունը։ Ասա է մեր հիմնական քաղաքական ուղերձը, որը արտահայտված է ծրագրի նախաբանում, բայց այդտեղ առանձնակի ուշադրություն է հրավիրված նաև մեր անվտանգության մարտահրավերներին, և ծրագրի առաջին բաժինը կոչվում է անվտանգություն և արտաքին քաղաքականություն, որտեղ արձանագրվում է, թե որոնք են Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման առանցքային գործոնները։ Առաջինը, որպես այդպիսին, նշվում է հայոց արդիականացվող բանակը։ Դուք գիտեք, որ Հայաստանում սկսվել և մեծ ծավալով ընդունվում է զինված ուժերի բարեփոխման գործընթացը, և այս առումով իհարկե բանակը, բարեփոխված զինված ուժերը պետք է լինեն մեր անվտանգության ապահովման, արտաքին անվտանգության ապահովման հիմնական գործոնը։ Պիտի ընդգծեմ ակտիվ արտաքին քաղաքականությունը որպես անվտանգության ապահովման հաջորդ կարևորային գույն գործոն, և մենք ընդգծում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը պիտի վարի ակտիվ և նախաձեռնողական արտաքին քաղաքականություն, աշխատելով բոլոր պետությունների և միջազգային կազմակերպությունների հետ ունենալ աշխատանքային արդյունավետ հարաբերություններ։ Հայաստանի անվտանգության ապահովման հաջորդ կարևոր գործոնը հայ-ռուսական ռազմավարական դաշինքն է, ընդգծված մեր ծրագրում, և Հայաստանի Հանրապետության անդամակցությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը։ Ես ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ մեր ծրագրում որպես անվտանգության ապահովման կարևորագույն գործոն ընդգծվել է տարածաշրջանային կայուն միջավայրի ձևավորումը և տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակումը։ Մենք սա կարևոր նրբություն և նորամուծություն է, կարծում եմ, որովհետև մենք մեր արտաքին քաղաքական ուղությունների մեջ առանձնահատուկ տեղ ենք տալիս մեր տարածաշրջանային արտաքին քաղաքականությանը, և պիտի ընդգծեմ, որ ինչպես նախորդ կառավարության նիստերում առիթ եմ ունեցել ասել, մենք տարածաշրջանի խաղաղության և կայունության համար էական ենք համարում թշնամության մթնոլորտի կառավարումը և հաղթահարումը մեր տարածաշրջանում, և տարածաշրջանի խաղաղությունը և կայունությունը արձանագրում ենք որպես մեր երկարատև ռազմավարություն։ Հաջորդ գործոնը, որը էական ազդեցություն կարող է ունենալ մեր անվտանգության համակարգում, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունն է, և մենք ընդգծում ենք համանախագահության դերը Ղարաբաղյան հիմնախնդրի լուծման և Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի հստակեցման գործում, և մեր դիրքորոշումն այն է, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափով խաղաղ բանակցային գործընթացի լիարժեք վերականգնումը էական գործոն է տարածաշրջանային կայունության և անվտանգության ապահովման իմաստով։ Այս առումով, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ ընդգծել, որ կառավարության ծրագիրը ըստ էության որոշակի դիրքավորում է ձևակերպել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հուլիսի 29-ի հայտարարության նկատմամբ, այն առումով, որ մենք մեր ծրագիրը և ծրագրային դրույթները ձևակերպել ենք այնպես, որպեսզի այն մաքսիմալ համարժեք լինի Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման բանակցային գործընթացի վերականգնման վերաբերյալ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության
կոչերին։ Ես ուզում եմ հիշեցնեմ, որ հուլիսի 29-ի հայտարարության մեջ համանախագահները վերահաստատել են հակամարտության բոլոր մնացած հիմնական հարցերի բանակցված համապարփակ և կայուն կարգավորման անհրաժեշտությունը և կողմերին կոչ են արել հնարավորինս շուտ վերադառնալ բանակցություններին համանախագահների հովանու ներքո։ Համանախագահները կրկնել են իրենց հովանու ներքո երկկողմ ուղղակի խորհրդակցություններ կազմակերպելու առաջարկը, որպեսզի կողմերը վերանայեն և համատեղ համաձայնեցնեն կառուցվածքային օրակարգը բանակցությունների, արտացոլելով իրենց առաջնահերթությունները առանց նախապայմանների։ Հետևաբար մենք կառավարության ծրագիրը ձևակերպելիս հաշվի ենք առել այս համանախագահության այս առաջարկը և ծրագիրը ձևակերպել ենք այնպես, որպեսզի այն համահունչ լինի բանակցային գործընթացը լիարժեք վերականգնելու համանախագահների կոչին և նախապայմաններ չենք առաջադրել և ընդհակառակը ամեն ինչ արել ենք, որպեսզի բանակցային պատշաճ միջավայր ձևավորելու համար անհրաժեշտ մեր անելիքները ձևակերպենք և բանակցային գործընթացը որևէ կերպ խոչընդոտելու, որևէ դրսևորում և միտում արտահայտված չլինի կառավարության ծրագրում։ Անվտանգության ապահովման հաջորդ ուղությունը ազգային անվտանգության մարմինների կայուն համակարգի ձևավորումն է։ Մենք արդեն բավական երկար ժամանակ խոսում ենք նաև ազգային անվտանգության ծառայության և ազգային անվտանգության համակարգի բարեփոխումների մասին։ Մեր ծրագիրը և պլանը այն է, որ առաջիկայում սահմանապահ զորքերը Հայաստանի Հանրապետության ավելի ու ավելի շատ տեղամասեր կընդունեն Հայաստանի զինված ուժերին, այսինքն սահմանապահ ծառայության պատասխանատվության տարածքները կընդլայնվեն և այս առումով սահմանապահ զորքերը պիտի ընդլայնվեն, վերափոխվեն, բարեփոխվեն և իմիջայելոց սա նաև խաղաղ տարածաշրջանային օրակարգը առաջ մղելու մեր նկատառումը և նպատակադրումն է արտահայտում, որովհետև ինչպես գիտեք, սովորաբար սահմանապահները ստանձնում են այն տեղամասերի պատասխանատվությունը, որը համարվում է ոչ պատերազմական, այսինքն խաղաղ գոտի։ Նաև ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ ինչպես նշել ենք 2050 մինչև 2050 թվականի Հայաստանի վերափոխման ռազմավարության մեջ, և մենք այս ծրագրում ընդգծել ենք, որ առաջիկա 5 տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում կստեղծվի արտաքին հետախուզական ծառայություն։ Շատ կարևոր եմ համարում նաև ընդգծել, որ մեզ համար անվտանգության ապահովման կարևորագույն գործոն է տնտեսական զարգացումը և սոցիալական կայունությունը։ Այս առումով մենք կարևորում ենք, որ ունենանք զարգացող և հարգունակ տնտեսություն, որը կգոյացնի այն ռեսուրսները, որոնք անհրաժեշտ են Հայաստանի և Արցախի անվտանգությունը և բնականոն կյանքը ապահովելու համար։ Նման ռեսուրսներ կարող է ապահովել միայն բարձր տեխնոլոգիական, արդյունաբերական, արտադրողական, ինչպես նաև բնապահպանական բարձր չափանիշներին համապատասխանող արտահանմանը միտված մրցունակ և ներառական տնտեսությունը, քաղաքացիների սոցիալական վիճակի բարելավումը, սոցիալական կայունությունը, առողջապահական և հակահամաճարակային արդյունավետ համակարգերի գոյությունը ներքին անվտանգության համար ունեն առանցքային նշանակություն։ Բուն ծրագրի արդեն մանրամասներին անցնելով, ուզում եմ ընդգծել, որ կառավարությունը հետևյալ կոնկրետ տնտեսական պարտավորությունները կամ հանձնարություններն է ստանձնում։ Մինչև 2026 թվականը կառավարության տնտեսական թիրախներն են համախառն ներքին արդյունքի, տարեկան միջին աճի նվազագույն մակարդակը 7%, բարենպաստ արտաքին տնտեսական պայմաններում 9%,
ֆորմալ հատվածի ոչ պետական ոլորտի աշխատավարձի եւ դրան հավասարեցված այլ վճարումների ֆոնդը հասցնել համախառն ներքին արդյունքի 25%-ի 10%-ից ցածր գործազրկության մակարդակ ապահովել։ Միևնույն ժամանակ, անդրադառնալով քաղաքացիների սոցիալական ապահովության խնդիրներին, մենք հետևյալ թիրախներն ենք մատնանշել. նվազագույն կենսաթոշակի և կենսաթոշակի միջին չափերը հավասարեցնել համապատասխանաբար պարենային և սպառողական զամբյուղների արժեքներին, նվազագույն աշխատավարձը սահմանել 85,000 դրամ, վերացնել ծայրահեղ աղքատությունը։ Սրանք, կարծում եմ, բավականին լավ թիրախներ են և մեզանից լրջագույն ջանքեր են պահանջվելու այս թիրախները պատշաճ ջևով կյանքի կոչելու համար։ Գործազրկության վերացման մեր ռազմավարության մեջ ես ուզում եմ ընդգծել հատկապես հետևյալը. Մենք, իհարկե, աշխատատեղեր ստեղծվել են Հայաստանի Հանրապետությունում և ստեղծվում են, բայց մեզ համար առանձնահատուկ նպատակ և թիրախ է, որպեսզի մենք կարողանանք առավելագույնս խթանել բարձր աշխատավարձային սեգմենտի աշխատատեղերը, և այս առումով շատ կարևոր ենք համարում պահպանել և արագացնել այն դինամիկան, որը մենք ունենք բարձր տեխնոլոգիաների ոլորտում։ Եվ ըստ մեր հանձնառության, բարձր տեխնոլոգիաների ոլորտում մինչև 2026 թվականը կառավարությունը նախատեսում է ունենալ շուրջ 35,000 զբաղվածներ և ոլորտի շրջանառությունը հասցնել 500 միլիարդ դրամի, որը կկազմի համախառն ներքին արդյունքի 6-ից 7%-ը։ 2020 թվականի տվյալներով այս ցուցանիշը 4%-ը։ Այսպիսով Հայաստանում առաջկա 5 տարիների ընթացքում կստեղծվի բարձր տեխնոլոգիաների ոլորտի շուրջ 16,000 աշխատատեղ։ Իհարկե, այստեղ այս ոլորտներում աշխատատեղերի ստեղծման առումով շատ կարևոր է ընդգծել, որ ոչ միայն աշխատատեղ ստեղծելով մենք նկատի ունենք նաև իհարկե աշխատողների ներգրավվածությունը, որովհետև և այս առումով պետք է ոչ միայն աշխատատեղեր լինեն, այլև աշխատողներ լինեն։ Ցավոք սրտի, Հայաստանի Հանրապետությունում իհարկե այդ պրոբլեմը ամբողջ աշխարհում կա, յուրաքանչյուր X պահի Հայաստանի Հանրապետությունում բարձր տեխնոլոգիաների ոլորտում մոտավորապես մի քանի հազար թափուր աշխատատեղ կա, և այս աշխատատեղերի լրացման առումով երկու ուղղություն եմ ուզում ընդհանրապես բարձր որակավորում պահանջող աշխատուժի ներգրավման առումով երկու ուղղություն եմ հատկապես ուզում ընդգծել։ Առաջինը կրթության ոլորտում մեր միջնաժամկետ և երկարաժամկետ բարեփոխումներն են, և երկրորդը աշխատիր Հայաստան ծրագրի առավել արդյունավետ իրագործումը, և խոսքը հետևյալի մասին է. Ինչով են տարբերվում այդ երկուսը? Կրթական համակարգը մասնագետներ պատրաստվում է ավելի երկար և սովորական ցիկլով, իսկ մենք պետք է աշխատուժի շուկան առավել ակտիվ համալրելու համար պետք է կարողանանք իրագործել վերապատրաստման ծրագրեր, մասնագիտական հմտությունների և մասնագիտական վերապատրաստման ծրագրեր, և մենք 2019 թվականին ընդունել ենք արդեն աշխատիր Հայաստան ծրագիրը, և այդ ծրագիրը պետք է առավել ակտիվ կյանքի կոչենք։ Հաջորդ ուղղությունը, որի մասին ես ուզում եմ նշել, նախընտրական շրջանում նույնպես դրա մասին շատ ակտիվ խոսել ենք, մենք առաջիկա 5 տարվա ընթացքում պատրաստվում ենք Հայաստանում կառուցել և կամ նորոգել շուրջ 500 դպրոց և 300 ներողություն եմ խնդրում 500 մանկապարտեզ և 300 դպրոց, և այս առումով դպրոցների մասով ես ուզում եմ հատկապես ուշադրությունը հրավիրել մեր, որ մենք նպատակ ունենք մինչև 2026 թվականը Հանրապետության բոլոր 1400 դպրոցներում ստեղծել ժամանակակից բնագիտական և ինժեներական լաբորատորիաներ, էապես բարելավելով կրթության որակը։ Այսինքն, խնդիրը, գիտեք, ընդհանրապես հետևյալի մեջ է, մենք սովորաբար կամ շատ հաճախ դպրոց կամ մանկապարտեզ ասելով հասկանում ենք շենք, որը
իհարկե շատ կարևոր է, բայց իհարկե շենքը առանց բովանդակության եւ առանց կրթական պատշաճ ենթակառուցվածքների չի կարող ունենալ այն էֆեկտը, որը պիտի ունենա։ Եվ այս առումով մենք շատ կարևորում ենք, որ ոչ միայն շենքային պայմանները մեր դպրոցների եւ նախակրթարանների եւ մանկապարտեզների բարելավեն, այլև դրանք պատշաճ բովանդակությամբ եւ լաբորատորիաներով կրթական նյութերով հագեցած լինեն, եւ այստեղ մենք շատ կարեւորում ենք նաեւ մասնագետների պատրաստումը եւ վերապատրաստումը։ Սա էլ երրորդ բաղադրիչն է, որտեւ եթե մենք ունենանք պատշաճ շենք, ունենանք պատշաճ ծրագրեր, ունենանք պատշաճ լաբորատորիաներ, բայց չկարողանանք, չունենանք այնպիսի մասնագետներ, որոնք ապահովեն աշակերտի եւ բովանդակության պատշաճ հաղորդակցությունը, մենք մեր ակնկալած արդյունքները չենք կարող ունենալ։ Եվ այս առումով կրթությունը եւ կրթության, գիտության եւ բարձրագույն կրթության ոլորտում բարեփոխումները լինելու են մեր առանձնահատուկ ուշադրության կենտրոնում։ Շատ կարեւոր եմ համարում նաեւ սոցիալական ոլորտում, ժողովրդագրության ոլորտում մեր ստանձնած պարտավորությունների իրագործումը։ Դուք տեղյակ եք, որ մենք հետևյալ նախընտրական խոստումն ենք տվել, եւ մենք այդ կետը ներառել ենք ծրագրում, եւ մենք պատրաստվում ենք վճռականորեն իրականացնել այդ ծրագիրը։ Խոսքը հետևյալի մասին է, որ երրորդ եւ հաջորդ երեխաների համար մինչեւ 6 տարեկանը ամսական 50,000 դրամ ֆինանսական աջակցություն տրամադրել բոլոր ընտանիքներին։ Ես ուզում եմ ընդգծել, որ խոսքը ոչ թե սոցիալապես անապահով ընտանիքների մասին է, այլև բացարձակապես բոլոր ընտանիքների մասին։ Այսինքն ընտանիքում 3 երրորդ եւ հաջորդ յուրաքանչյուր երեխա մինչեւ 6 տարեկանը կստանա 50,000 դրամ աջակցություն։ Եվ սա ժողովրդագրության ոլորտում կարևորագույն ծրագիր է։ Իմիջայլոց ես ուզում եմ ընդգծել, որ 2020 եւ 2021 թվականներին մենք ժողովրդագրական միտումների որոշակի շոշափելի առաջընթաց ենք տեսնում, մասնավորապես այս տարի մենք ավելի քան մեր ծնված երեխաների թիվը ավելի քան 1400-ով գերազանցում է նախորդ տարվա ցուցանիշը, եւ ես կարծում եմ, որ հիմա շատ լավ պահ է, որպեսզի մենք ժողովրդագրական ծրագրերը դնենք ինստիտուցիոնալ հենքի վրա, որպեսզի կարողանանք էական տարբերություններ ունենալ այդ ոլորտում։ Իհարկե այստեղ մենք պետք է արձանագրենք, որ խոսքը այս աջակցության ծրագիրը միայնակ չի կարող լուծել մեր առաջ արկա խնդիրը։ Ուզում եմ հիշեցնել, որ դեռևս 2019 թվականից մենք մինչև 18 տարեկանների հիվանդանոցային կարիքները ամբողջությամբ հոգում ենք պետական բյուջեի հաշվին։ Ուզում եմ հիշեցնել, որ շատ կարևոր եւ ռազմավարական նշանակության ծրագիր ենք ընդունել երեխայի միջև 2 տարեկան խնամքի նպաստները, ծնողներին տրվող նպաստների համակարգում էական փոփոխություն ենք արել, եւ շատ կարեւոր է, որպեսզի այն երեխաները, որոնք ծնվում են Հայաստանի Հանրապետությունում, իրապես պատշաճ կրթություն ստանալու հնարավորություն ունենան, եւ մենք հենց այս բոլոր ծրագրերը դնում ենք նույն շղթայի մեջ, այսինքն կրթություն, ժողովրդագրություն, առողջապահություն, դրանք ամենևին առանձին վերցրած ծրագրեր չեն։ Իհարկե վերջին տարիներին մենք առողջապահության ոլորտում շատ էական փոփոխություններ ենք արել, բայց այնուամենայնիվ մենք եկել ենք, հասել ենք մի կետի, որտեղ այլևս պետք են արմատական փոփոխություններ, եւ մենք պիտի քաղաքական կամք դրսեւորենք եւ Հայաստանի Հանրապետությունում ներդնենք առողջապահության ապահովագրության ծրագիրը։ Պիտի ասեմ, որ ծրագրի բովանդակության հարցում մենք ըստ էության արդեն կողմնորոշվել ենք, որովհետև ուզում եմ ասել, որ այնպես չի, որ նախորդ տարիներին մենք այդ թեմայով բաց ենք թողել, ոչ, շատ կարևոր բովանդակային
աշխատանք է արվել եւ մենք առաջիկայում պիտի կարողանանք մեր նախանշած ծրագրերը իրականացնել։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ առանձնահատուկ ուշադրություն հրավիրել տրանսպորտի ոլորտում մեր կողմից նախանշված փոփոխություններին։ Պիտի արձանագրեմ, որ մենք շատ կարևոր համաձայնություն ենք ձեռք բերել Հայաստանի երկաթուղային տրանսպորտը կառավարող կոնցեսիոների, ռուսական հարավկովկասյան երկաթուղու հետ, և այդ փոփոխությունների համաձայնության էությունը կայանում է հետևյալում, որ մինչև 2024 թվականը Հայաստանի Հանրապետությունում երկաթուղու ոլորտում պետք է տեղի ունենան շուրջ 39 միլիարդ դրամի ներդրումներ։ Ես ուզում եմ պատկերացնենք այս ծավալը մինչև 2024 թվականը, մենք բավականին երկար և մանրամասն քննարկում ենք ունեցել հարավկովկասյան երկաթուղիների հետ, և շատ ուրախ եմ արձանագրել, որ ձեռք է բերվել համաձայնություն, և մենք կարող ենք ակնկալել, որ իսկապես մինչև 2024 թվականը կունենանք բոլորովին այլ որակի երկաթուղի։ Շատ կարևոր է ընդգծել, որ մենք, ինչպես տեսնում ենք, օդային տրանսպորտի ոլորտում նույնպես էական փոփոխություններ են տեղի ունենում, և նաև այս նոր ժամանակաշրջանում մենք տեսնում ենք, որ Հայաստանում հիմնադրվում է երկու ըստ էության տեղական հայկական ավիաընկերություն, իհարկե նաև օտար երկրյա ներդրմամբ, ինչը ոչ թե վատացնում է գնահատական, այլ ընդհակառակը լավացնում է, այսինքն այստեղ օդային փոխադրումների ոլորտը օտար երկրյա ներդրումներ ներգրավելու բավականին լավ դինամիկա է ցուցաբերում, և մենք իհարկե մեր հիմնական խնդիրը պետք է լինի այնպես անել, որ այս ներդրումային հետաքրքրությունը ավելացնենք, զարգացնենք, և կարողանանք աջակցել, որ տեղի ունեցող ներդրումները լինեն արդյունավետ։ Մեր նախորդ տարիներին ձեռք բերված բավականին լավ դինամիկան ճանապարհաշինության ոլորտում մենք միանշանակ ոչ միայն կպահպանենք, այլև կավելացնենք նախ սովորական ընթացակարգերով, մենք տարեկան 500 կիլոմետր վերանորոգված ճանապարհի նշաձողը անպայման կպահպանենք, միևնույն ժամանակ ռազմավարական նշանակության ծրագիր ենք սկսում իրականացնել հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագրի շրջանակներում։ Մենք առաջիկայում պիտի սկսենք Սիսիան-Քաջարան 60 կիլոմետր հատվածի շինարարությունը, և նաև հիմա լավ դինամիկայով տեղի է ունենում Թալին-Լանջիկ-Գյումրի հատվածի շինարարությունը, նաև մեր ուշադրության կենտրոնում է լինելու Աշտարակ-Թալին հատվածի շինարարությունը, և սա շատ կարևոր ենթակառուցվածքային ծրագիր է։ Մի հանգամանքի վրա եմ ուզում մեր ուշադրությունը հրավիրել, շատ կարևոր է արձանագրել, որ այս ծրագրերը բոլորս ենք հասկանում, որ ահռելի ֆինանսական միջոցներ են պահանջում, և կարևոր հարց է, թե ինչպես և որտեղից ենք մենք ներգրավելու այդ միջոցները։ Այս առումով ես ուրախ եմ արձանագրել, որ մենք այս փուլում հնարավորություն ունենք Եվրամիության հետ համատեղ իրականացնել մեր ծրագրերը։ Դուք գիտեք, որ Եվրամիությունը պատրաստակամություն է հայտնել առաջկա 4 տարիների ընթացքում Հայաստանին հատկացնել 2.6 միլիարդ եվրոյի փաթեթ, և մենք այս ընթացքում բավական կարծում եմ արդյունավետ աշխատանք ենք իրականացրել, և որոշակիացրել ենք այն ծրագրերը, որտեղ պիտի ակնկալենք Եվրամիության գործընկերների և Եվրամիության ֆինանսների ներգրավվածությունը, իհարկե դրա մասին խոսել ենք, շատ կարևոր եմ համարում, որ այդտեղ առանձնահատուկ տեղ ունի Սյունիքի մարզում ենթակառուցվածքների և Սյունիքի մարզի դիմակայունության
բարձացման ծրագիրը, շատ կարևոր է, որ մենք հնարավորություն ունենք այդ հույս ունենք, որ հնարավորություն կունենանք այդ միջոցներից ուղղել նաև կրթության ոլորտի բարեփոխումներ իրականացնելու համար Երևան քաղաքում կառավարման, տրանսպորտային կառավարման արդյունավետության եւ կանաչ, այսինքն էկոլոգիական, ավելի էկոլոգիական համակարգերի ներդրման ուղղությամբ են աշխատանքներ իրականացվելու եւ մենք հույս ունենք, որ այդ ծրագրերից, այդ ֆինանսներից կներգրավենք նաեւ Հայաստանում ջրամբարաշինության ոլորտում։ Պիտի հիշեցնեմ, որ մենք պլանավորում ենք Հայաստանի Հանրապետությունում առաջիկա 5 տարիներին նախագծել եւ սկսել եւ կամ սկսել 15 ջրամբարների շինարարություն, որը ռազմավարական ուղղություն է, եթե մենք հաշվի առնենք նաև այն փոփոխությունները, կլիմայի փոփոխությունները, որոնք տեղի են ունենում աշխարհում, նաև մեր տարածաշրջանում։ Իհարկե, եթե նույնիսկ այդ փոփոխությունները տեղի չունենային, ջրային պաշարների կուտակումը միշտ եղել է ռազմավարական նշանակության խնդիր։ Ես հույս ունեմ, որ մենք ժամկետին կավարտենք Վեդի ջրամբարի կառուցումը և կսկսենք մյուս ջրամբարների կառուցումը։ Այստեղ շատ կարևոր է, որ տեսեք, մենք այս տարի էլ անընդհատ բախվում ենք ջրային խնդիրների և պրոբլեմների հետ։ Իհարկե, այսպես ընթացիկ ռեժիմով փորձում ենք այդ հարցերին կառավարում տալ, բայց ռազմավարական կառավարումը, լուծումը ջրի խնդրի հետևյալն է. Ջրի խնայողությունը և ջրի արդյունավետությունը, ջրի օգտագործման արդյունավետությունը ֆունդամենտալ լուծումն է, քանի դեռ մենք այս լուծմանը չենք հասել։ Առաջինը կաթիլային ոռոգման և անձրևացման համակարգերի մասով, և երկրորդը նաև խմելու ջրի որոշակի մեր ռեժիմները և մեր ինչ-որ առումով նաև կուլտուրան փոխելու անհրաժեշտության առաջ ենք կանգնած, որովհետև այսօր ցավոք սրտի Հայաստանում ջրային պրոբլեմ կա, բայց անդադ կարելի է բախվել տարբեր տեղերում ջրերի, որոնք ուղղակի հոսում են առանց կառավարման, և սա շատ ֆունդամենտալ պրոբլեմ է, որին մենք պետք է անպայման անդրադառնանք։ Առաջ անցնելով մեր ծրագրի տարբեր դրույթների ներկայացման առումով, ես ուզում եմ անդրադառնալ սահմանադրական բարեփոխումների խնդրին։ Հարգելի գործընկերներ, դուք գիտեք, որ նախկինում մենք արտահայտել ենք տեսակետներ սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ, բայց եւ 44-օրյա պատերազմը ինքը կարծես նոր խթան տվեց սահմանադրական փոփոխությունների հետ կապված հարցին եւ հարցեր բարձրացրեց, թե ինչքանով է կառավարման այն համակարգը, որը մենք ունենք, համապատասխան մեր երկրում առկա մարտահրավերներին։ Իհարկե, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը այս առումով նախկինում արտահայտել էր դիրքորոշում, բայց մենք նաև հաշվի առնելով մեր ծրագրի նախաբանում առկա այն դրույթները, որ մեր խնդիրն է ընդհանուր առմամբ ավելի ուշադիր լինել քաղաքական հանրային շրջանակներից հնչող տարբեր առաջարկներից, մենք ծրագրում սահմանադրական փոփոխությունների թեման ձևակերպել ենք որպես բաց քննարկման հնարավորություն։ Ես ինչ նկատի ունեմ, շատ է խոսում այն մասին, թե արդյոք մենք պետք է փոխենք երկրում կառավարման համակարգը, թե մենք պիտի չփոխենք կառավարման համակարգը, այլ պետք է կառավարման համակարգի որոշակի բարեփոխումների ճանապարհով գնանք։ Մենք ծրագրում որևէ կանխավարկած չենք դրել, և մեր կանխավարկածն այն է, որ մենք պետք է քաղաքական հանրային տարբեր շրջանակների հետ ունենանք քննարկումներ, և իհարկե այստեղ շատ կարևոր է լինելու իշխող քաղաքական ուժի դիրքորոշումը որպես ժողովրդի վստահության քվեն ստացած քաղաքական ուժ, բայց նաև պիտի ասեմ, որ իշխող քաղաքական ուժի դիրքորոշումը միակ գործոնը չպիտի լինի, որը ազդի այս որոշման վրա։
Այն որ սամադրական կառուցակարգերի մեջ մենք ունենք պրոբլեմներ, մենք ականատես եղանք նաև վերջին 7-8 ամիսների ընթացքում։ Ես ուզում եմ ամենապարզ եւ ակնհայտ օրինակը բերել, երբ որ ըստ էության երկրում առկա էր ռազմական հեղաշրջման վտանգ, ըստ էության այդ իրավիճակը կարգավորելու, կարգաբերելու համար ավելի քան 1 ամիս ժամանակ պահանջվեց։ Իսկ այդ ընթացքում թե ինչ տեղի ունեցավ եւ ինչ տեղի չունեցավ եւ որը հետագայում ինչպես ազդեց մեր երկրի անվտանգային համակարգի միջավայրի վրա, ցավոք սրտի մենք դա տեսանք արդեն մայիս ամսվա ընթացքում։ Ես կարծում եմ, որ սա այդ իրավիճակը եւ այդ իրավիճակը ռազմական դրության պայմաններում արագ կարգաբերելու հնարավորությունների բացակայությունը այն ակնհայտ պրոբլեմն է, որ կա մեր սահմանադրական կարգավորումներում։ Բայց նշանակում է սա արդյոք, որ մենք ընդհանուր առմամբ պիտի գնանք կառավարման համակարգի փոփոխության, թե չի նշանակում դա, այդ հարցի պատասխանը երևի մեզ պետք է գտնել ավելի մանրամասն քննարկումների միջոցով եւ քննարկումների տիրույթում, եւ պետք է ասել, որ այստեղ մենք պետք է պատրաստ լինենք, որ հանրային կոնսենսուս չի ձևավորվելու եւ լինելու են ամենատարբեր կարծիքներ, եւ մենք պետք է կարողանանք գնալ ամենառացիոնալ լուծումներին։ Մենք խնդիր ունենք նաեւ, շատ կարեւոր հանձնառություն ունենք Հայաստանի Հանրապետությունում արդարություն եւ արդարադատություն, ինստիտուցիոնալ անառարկելի արդարություն եւ արդարադատություն հաստատելու առումով, եւ մենք պիտի շարունակաբար եւ հետեւողական շարունակենք այս ճանապարհը, ընդ որում ես կարծում եմ, իհարկե, շատ հարցեր լուծելու համար բավականին արդյունավետ գործիք կարող է լինել սամադրական փոփոխությունները, բայց ես չեմ կարծում, թե մենք պիտի սպասենք որևէ օր, որևէ ժամ դատաիրավական համակարգի բարեփոխումներին, եւ հետեւաբար դա մեր անելիքն է այսօր եւ կարճաժամկետ, եւ միջնաժամկետ, եւ երկարաժամկետ։ Ես ուզում եմ էլի ընդգծել, որն է մեր նպատակադրումը դատաիրավական համակարգի փոփոխություններում։ Մեր կարևոր նպատակադրումը հետեւյալն է, որ ի վերջո Հայաստանի Հանրապետությունում ձևավորվի դատական վճիռների եւ որոշումների նկատմամբ հանրային վստահություն, որովհետև ցավոք սրտի մենք այդտեղ խնդիր ունենք, եւ մեր նպատակադրումը հետեւյալն է, որ երբ որ դատարանը, որևէ դատարան, որևէ որոշում է կայացնում, ոչ թե հանրային քննարկումը լինի, այն թե ես ինչպես եղավ, ոնց եղավ, ամենատարբեր տեսություններ կառուցվեն այդ իրականության շուրջ, այլ լինի հստակ պարզապես դիրքավորում հետևյալ տրամաբանության, որ դատանը որոշել է, որոշումը ուժի մեջ է մտել, եւ հետեւաբար մենք այն պետք է ընդունենք ի գիտություն եւ ընդունենք այդ որոշման եւ որոշումների անառարկելիությունը, իհարկե այն փուլում, երբ որ դրանք այլևս դառնում են անառարկելի։ Ես նկատի ունեմ, որ մենք մեր նպատակադրումը պետք է լինի, որ բոլորը հանրության բոլոր շերտերը ի վերջո վստահության պտոգորվեն դատական որոշումների նկատմամբ։ Եվ շատ կարևոր մենք հատված ունենք կառավարության ծրագրում, որը վերնագրված է ռազմավարական պլանավորում եւ քաղաքականությունների մշակում։ Մենք դեռևս 2020 թվականի մեկնարկին ազդարարեցինք ռազմավարական կառավարման անցնելու անհրաժեշտությունը, որն էր դրա էությունը, հետևյալն էր, որ մեր բոլոր որոշումները պետք է բխեն մեր ռազմավարական փաստաթղթերից եւ ծառայեն այդ փաստաթղթերում արձանագրված նպատակադրումներին, եւ հետեւաբար մեր խնդիրն է յուրաքանչյուր որոշում, որ կայացվում է այս դահլիճում, կայացված որոշումները ունենան տեսանելի եւ բացատրելի կապ մեր ընդունած ռազմավարությունների, պարտավորությունների, խոստումների եւ միջնաժամկետ եւ երկարաժամկետ նպատակադրումների հետ, եւ սա պարզ խնդիր է
ձևակերպման առումով, բայց ոչ այնքան պարզ խնդիրը լուծման առումով, եւ սա ի վերջո պիտի դառնա մեր կարևորագույն ուղություններից մեկը։ Ես ամփոփելով ուզում եմ ասել, որ մեր կառավարության կարևորագույն խնդիրներից մեկը, ինչպես նախկինում շարունակում է մնալ, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորումը եւ կառավարումը, եւ գիտեք, որ մենք վերջին ամիսներին համաձայն նոյեմբերի 18-ին մեր հրապարակած ճանապարհային քարտեզի համաձայն այնտեղ կար երկու կետ, որը ուղղակիորեն առնչվում էր Լեռնային Ղարաբաղին։ Առաջինը ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության շրջանակում բանակցային գործընթացը լիարժեք վերականգնելը եւ Լեռնային Ղարաբաղի բնականոն կյանքը այն իմաստով, ինչ իմաստով հնարավոր եւ իրագործելի է ներկա պայմաններում վերականգնելը։ Պիտի արձանագրեմ, որ երկրորդ հարցում մենք բավականին ակտիվ գործունեություն ենք ծավալել, այս ընթացքում Արցախում շուրջ 70 միլիարդ դրամի ծրագրեր են արդեն իսկ իրականացվել եւ շարունակում են այդ ծրագրերի իրականացումը, մենք այս ուղությամբ շարունակելու ենք առաջ շարժվել եւ նաեւ կարծում եմ, հաշվի առնելով նաեւ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների դիրքորոշումները, որոնք նրանք արտահայտել են նոյեմբերի 9-ին հաջորդած մի քանի հայտարարությունների մեջ, հստակ արձանագրվում է, որ մենք շարժվում ենք դեպի ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության ձևաչափով բանակցային գործընթացի լիարժեք վերականգնում, եւ Հայաստանի Հանրապետությունը արդեն մի քանի անգամ հայտարարել է, որ մենք ողջունում ենք համանախագահների այդ մտադրությունը եւ այդ առաջարկությունը, եւ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է բարձր եւ բարձրագույն մակարդակով ներգրավել բանակցային գործընթացում։ Իհարկե, այս ընթացքում մեզ համար կարեւոր է նաեւ պիտի գոհունակությամբ արձանագրեմ, որ տարածաշրջանային կոմունիկացիաների բացման օրակարգով աշխատող ԵՌԱԿՕ աշխատանքային խումբը, հանձնաժողով աշխատանքային խումբը արդեն իսկ վերականգնել է իր գործունեությունը համաձայն հունվարի 11-ի Մոսկվայում ընդունված հայտարարության, եւ մենք շարունակելու ենք մեր աշխատանքները այդ ուղությամբ։ Կրկին ուզում եմ ընդգծել նախկինում մեր արտահայտած դիրքորոշումը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանների սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքների շուրջ, այստեղ էլ մենք մեր պատրաստակամությունը մի քանի անգամ արտահայտել ենք եւ հույս ունենք, որ այս բոլոր ուղություններով կկարողանանք առաջ շարժվել։ Համենայն դեպս Հայաստանի Հանրապետությունը բոլոր ջանքերը գործադրում է եւ կշարունակի գործադրել, որպեսզի նախատեսված լուծումները, այն ինչ որ մենք նախկինում արտահայտել ենք, այդ ուղություններով մենք արդյունավետ կարողանանք առաջ շարժվել։ Հարգելի գործընկերներ, այսքանը ես ուզում եմ նաեւ ասել, որ մենք ծրագրի ընդունումից հետո ունենք կարևոր աշխատանք եւ ազգային ժողովում ծրագրի հավանություն արժանանալուց հետո մենք պիտի հաստատենք կառավարության գործունեության միջոցառումների հանգամյա ծրագիրը եւ կառավարության ծրագրի իրականացման միջոցառումները պիտի արտահայտվեն, շատ կարեւոր է, պիտի արտահայտվեն արդեն 2022 թվականի պետական բյուջեում եւ դրանից հետո միջնաժամկետ ծախսերի ծրագրում։ Կառավարության ծրագրի գործառույթային նշանակությունը մենք որոշակի կարծում եմ փոխել ենք կամ լավարկել ենք այն առումով, իհարկե այդ նպատակադրման մասին նախկինում մի քանի անգամ արտահայտել ենք, այս փաստաթուղթը մեզ համար պիտի լինի ամենօրյա աշխատանքային փաստաթուղթ, այսինքն սա և հանրության համար, և միջազգային գործընկերների համար, և մեզ համար, պետական կառավարման համակարգի համար այս փաստաթուղթը պիտի դառնա ուղենիշ, և հետևաբար
սա մի թուղթ է, որտեղ մի փաստաթուղթ է, որտեղ ասվում է, թե ինչով ենք մենք զբաղվում ամեն օր աշխատանքի գալով և ինչ խնդիրների լուծմամբ ենք զբաղված։ Եվ ես բոլորիս հաջողություն եմ մաղթում այս խնդիրների լուծման ճանապարհին, որտեղ ես համոզված եմ, որ այս խնդիրների լուծումը ի վերջո այն ճանապարհն է, որով մենք կհասնենք Հայաստանի Հանրապետության անվտանգության, բարեկեցության, ապահովմանը, կզարգացնենք մեր երկիրը և մեր քաղաքացիներին համար կապահովենք ազատություն, բարեկեցություն և երջանկություն։ Շնորհակալ եմ։ Եթե հարցեր կան, խնդրեմ։ Եթե չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ ծրագրի ընդունմանը, դեմ չունենք, ծրագիրն ընդունված է։ Խմբագրական մի քանի փոփոխություններից հետո մենք ծրագիրը կուղարկենք ազգային ժողով և արդեն ազգային ժողովում քննարկման մենք պլանավորում ենք, սահմանադրությունը կոնկրետ ժամկետներ է սահմանում, ազգային ժողով ուղարկելուց հետո 7-օրյա ժամկետում պետք է քննարկումը ավարտվի ազգային ժողովում և հետևաբար մենք նախնական օգոստոսի 20-ին կուղարկենք ազգային ժողովը, ինչ նշանակում է, որ 7-օրյա ժամկետում պիտի քննարկված և ընդունված լինի ծրագիրը։